Լոռու մարզում 2013 թվականին կատարված սպանությունը ցնցեց հանրությանը։ Սպանությունը կատարել էր 22 ամյա կինը, որը չնայած երիտասարդ տարիքին հասցրել էր ամուսնանալ եւ երկու երեխա ունենալ, որոնք նորածին հասակում մահացել էին թոքաբորբից։ Այնուհետև նա ամուսնալուծվել էր, բնակվել ընկերոհու տանը եւ դաժանորեն սպանել նրա ամուսնուն։ Հերինե Գալստյան ծնված 1991 թվականին Լոռու մարզի Վարդաբլուր գյուղում, ազգությամբ հայ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, միջնակարգ կրթությամբ, չի աշխատում, ամուսնալուծված, խնամքին ոչ ոք չունի, չդատված, մեղադրվում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասով։ Հերինե Գալստյանն ամուսնացել էր 20 տարեկանում եւ բնակվում էր Ապարան քաղաքում։ Նրա երկու նորածին երեխաները մահացել էին թոքաբորբից։ Հերինեն ամուսնալուծվել ու վերադարձել էր հայրական տուն, ապա աշխատանք փնտրելու նպատակով տեղափոխվել Ստեփանավան։ 2013 թվականի սեպտեմբերի 1-ին ոստիկանության Ստեփանավանի բաժնի նախկին աշխատակցից տեղեկություններ են ստացվել Ստեփանավան քաղաքի 1,094 տան բնակիչ Ալեքսանդր Կլիմովի սպանվելու վերաբերյալ։ Կատարված դեպքի վարիզնությամբ հիշյալ տան նկուղում հայտնաբերվել է Ալեքսանդր Կլիմովի դիակը բռնության հետքերով։ Նույն օրը հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Հանցագործությունը կատարելու կասկածանքով ձերբակալվել է հիշյալ տան բնակչուհի Հերինե Գալստյանը։ Ծանոթացել եմ Սյուզաննայի հետ և խնդրել նրան թույլատրել որոշակի ժամանակ բնակվել իր տանը։ Նա ապրում էր իր երկրորդ ամուսնու Սաշայի և անչափահաս դստեր Աննայի հետ։ Դրանից մի քանի օր անց Սյուզաննան կորցրել էր ամուսնու Սաշայի նվիրած հեռախոսը։ Այդ պատճառով նա վիճեց ամուսնու հետ ու հեռացավ տանից, իսկ ես շարունակեցի բնակվել այդ նույն տանը։ Երկու ամիս Սյուզանից լուր չկար։ Այդ ընթացքում Սաշայի հետ իմ կամքով երբեմն ունեցել եմ սեռական հարաբերություն։ Սակայն հետագայում կասկածելով, որ նա կարող է հիվանդ լինել, այլևս չէի ցանկանում նրա հետ կապ ունենալ, բայց ապրում էի նրա տանը։ Քննության ընթացքում պարզվել է, որ Հերինե Գալստյանը դեռ 2013 թվականի հունիս ամսին ծանոթացել է Ալեքսանդր Կլիմովի հետ փաստական ամուսնական հարաբերությունների մեջ գտնվող Սյուզաննա Հովանեսյանի հետ, որի թույլտվությամբ բնակվել է իրենց տանը Ալեքսանդր Կլիմովի և վերջինիս դստեր Աննա Լազարվիձեի հետ։ Որոշ ժամանակ անց Սյուզաննա Հովանեսյանը վիճել է Ալեքսանդր Կլիմովի հետ և հեռացել է այդ տանից։ Այդ ընթացքում Ալեքսանդր Կլիմովի և Հերինե Գալստյանի միջև սեռական հարաբերություններ են եղել։ Եվ 2013 թվականի օգոստոսի 28-ի լույս 29-ի գիշերը Ալեքսանդր Կլիմովի կողմից անառակաբարով գործողություններ կատարելուն հարկադրելու պատճառով Հերինե Գալստյանը դանակով և կասնով բազմաթիվ հարվածներ է հասցրել Ալեքսանդր Կլիմովի մարմնի տարբեր մասերին և սպանել է նրան։ Հիշյալ արարքը կատարելու համար 2013 թվականի սեպտեմբերի 3-ին Հերինե Գալստյանին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին մասի հատկանիշներով և նրա նկատմամբ նույն օրը խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ 2013 թվականի օգոստոսի 27-ի լույս 28-ի գիշերը, երբ ես ու Սյուզանի աղջիկը Աննան քնած էինք ժամը 1-ի սահմաններում, Սաշան հարբած եկավ տուն, արթնացրեց ինձ ու պահանջեց, որ իր հետ ոչ բնական ճանապարհով սեռական հարաբերություն ունենամ։ Ես մերժեցի նրան։ Այդ ժամանակ նա հարվածեց ինձ, քաշեց մազերիցս, ապտակեց, գցեց անկողնու վրա, սկսեց քաշքշել։ Սաշան բարձով փակել էր բերանս, որ երեխան ձայնը չլսի ու չարթնանա։ Ես վերցրեցի մահճակալի կողքի աթոռին դրված դանակն ու հարվածեցի նրան։ Նա թուլացավ, հետո վերկացա, վերցրեցի լինքն ու խփեցի, չէի հասկանում, թե ինչ եմ անում։ Սպանեցի նրան, արթնացրեցի նույն սենյակում քնած Աննային ու ուղարկեցի խոհանոց, որ չտեսնի ու չվախենա։ Սաշայի դիակը գցեցի ծածկոցին, ոտքերից թել կապեցի, քաշելով տարատան հետնամաս ու թաքցրեցի այնտեղ։ Տանը մաքրեցի արյունը։ Մի քանի օր անց Սյուզանի ծնողները տարան Աննային։ Դրանից հետո ոստիկանները ձերբակալեցին ինձ։ Սպանություն կատարելու մեջ ինձ լիովին մեղավոր եմ ճանաչում։ Կատարվածի համար զղջում եմ։ Ակամայի ցանցագործության ականատես և մասնակից էր դարձել նաև անչափահաս Աննան։ Արթնանալով քաշքշուկի ու վիճաբանության ձայներից նա քարացել էր սարսափազդու տեսարանից ու քնած էր ձևացել։ Քնած ժամանակ ես լսեցի Ալեքսանդր Կլիմովի գոռոցը։
Ես ասնացա, ու տեսա, որ նա պարկած է անկողնում, իսկ հեղինեն դանակով, հետո լինգով հարվածներ է հասցնում նրան, վախից մտավ էրմակի տակ։ Հեղինեն չնկատեց, որ ես ասնացել ու տեսնում եմ այդ պահը, հետո նա ինձ ասնացրեց, ես հագնվեցի ու տեսա, որ Սաշան անշարժ է, իսկ նրա ամբողջ մարմինն արյունոտված վիճակում։ Հեղինեն ասաց, որ սպանել է Կրիմովին, և առաջարկեց դիակը տեղափոխել տան նկուղ ու թաքցնել այնտեղ։ Նա զգուշացրեց, որ կատարվածի մասին որևէ մեկին չհայտնեմ, այլապես ինձ ևս կենթարկեն քրեական պատասխանատվության։ Ես ստիպված օգնեցի նրան։ Բակում խորը փոս կար, Սաշային գցել ենք այնտեղ։ Հեղինեն ասում էր, որ Սաշան վիրավորել է իրեն և անբարոյական առաջարկ արել։ Մի քանի օր անց կատարվածի մասին ես պատմել եմ պապիս։ Քննության ընթացքում Հեղինե Գալստյանը նաև թթմունքներ է տվել, որ իբր թե Ալեքսանդր Կլիմովը դեռ 2013 թվականի հուլիս ամսին սպանել է Սյուզանա Հովանեսյանին Խզղալագյուղում և միասին դիակը թաղել և թաքցրել են այդ գյուղի գերեզմանատանը։ Կատարված համապատասխան քնչական գործողություններով Հեղինե Գալստյանի մատնում նշած բոլոր վայրերում Սյուզանա Հովանեսյանի դիակը չի հայտնաբերվել, իսկ հետագայում էլ պարզվել է, որ Սյուզանա Հովանեսյանը ողջ է։ Այդ կապակցությամբ Հեղինե Գալստյանին նաև մեղադրանք է առաջադրվել հանցակրության մասին սուտ մատնություն կատարելու համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 333 հոդվածի 2-րդ մասի առաջին հետով։ Հեղինե Գալստյանը հետագայում հայտարարել էր, որ հոգեկան ծանր վիճակն է իրեն ստիպել սուտ ցուցմունքներ տալ։ Նա մասնավորապես նշել էր, որ սուտ ցուցմունք տալով փորձել է վատաբանել տուժող Ալեքսանդր Կլիմովին, քանի որ իր կատարած ծանր հանցագործության համար արդարացում էր փնտրում։ Սակայն քննիչներին հաջողվել էր պարզել ամբողջ ճշմարտությունը։ Դատահոգեբուժական ու դատահոգեբանական համալիր փորձակննության եզրակացության համաձայն Ամբաստանյալը երբևէ որևէ հոգեկան հիվանդությամբ չի տառապել։ Ուստի Հեղինե Գալստյանին իրեն մեղսագրվող արարքի նկատմամբ հարկ է ճանաչել մեղսունակ։ Այսպիսով, Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանը նախագահության դատավոր Նարինե Հովակիմյանի վճռեց։ Հեղինե Գալստյանին մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասով ու դատապարտել ազատազրկման 10 տարի ժամկետով։ Պատժի սկիզբը հաշվել 2013 թվականի սեպտեմբերի 1-ից։ Ամբաստանյալը չէր համաձայնել առաջին Ատյանի դատավճռի հետ և բողոք էր ներկայացրել վերակնիչ դատարան։ Մասնակիորեն բեկանել ու փոփոխել Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանի Հեղինե Գալստյանի նկատմամբ կայացրած դատավճիռը։ Հեղինե Գալստյանին առաջադրված մեղադրանքը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասից վերավորակել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 105-րդ հոդվածի առաջին մասով հոգեկան խիստ հուզմունքի վիճակում կատարած սպանություն, նրա անազատության մեջ պահելու ժամանակահատվածը համարել նրա կողմից փաստացի կրած բավարար պատիժ և ազատել դատական նիստերի դահլիճից։ Հետևելով անմեղության կանխավարկածի սկզբունքին և համաձայն ներպետական և միջազգային կոնվենցիաների, մարդուն չի կարելի անվանել հանցագործ, քանի դեռ դատավճիռը չի մտել օրինական ուժի մեջ։ Երևանի քնչական վարչության կենտրոն և նոր պարաշ վարչական շրջաների քնչական բաժնում շարունակվում է Երևանի բնակիչ Տոնոյանի բնակարանից գողություն կատարելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը, որի շրջանակներում միջոցներ են ձեռնարկվում պարզելու առերևույթ հանցագործություն կատարած անձի ինքնություն։ Նախաքննության ընթացքում Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչության կենտրոնականի բաժնից ստացվել է դեպքի վայրում տեղադրված տեսագրող սարքավորման տեսագրությունը, որը պարունակում է նաև դեպքի օրը տվյալ բնակարանի մուտքի դիմաց կատարված իրադարձությունների տեսաշարը։ Քննության տվյալներով բնակարանից հափշտակվել են արծաթյա զարդեր և բիժուտերիա, սեփականատիրոջը պատճառելով մի քանի 100,000 դրամի գույքային վնաս։ Տեսագրությունում մասնավորապես երևում է, թե ինչպես անհայտ անձը մոտենում է բնակարանի մուտքի դռանը, ապա րոպեներ անց հեռանում պոլիեթիլենային տոպրակը ձեռքին։
ովքեր ճանաչում են կամ որևէ տեղեկություն ունեն տեսագրության մեջ պատկերված անձինքնության կամ գտնվելու վայրի մասին, խնդրում ենք հայտնել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի, Երևան քաղաքի կենտրոն և Նոր Մարաշ վարչական շրջանների քնչական բաժին կամ դիմել ոստիկանության մոտակա բաժին։